Չերտեպուլի շտատաբի սախամցիպոմ դիվան մասարտորդոլոշի դանդան սարտմըթը սամինիստրու սապատրուլուր ադարգա պազի սիգրադասը։ Հիլարի կլինտոն մա աղնչնորով ամերիտիս դախմարըբի սարտորդոլու սանապերո դացույ սամսախուրի Մի սպորչի գոգնիսես։ Հեղանդելի հոնիզդի է բա սիմբոլուրի է, ամերիկի շերտեպուլ շտատեպիս գան չվեն դղես մի վիղետ սանատիրով դացույս գեմի։ Ամերիկի սպխարդաչ էիտ ես գեմի ծիրեուլով տրանսպորմիրեպուլի դա մոդեր